Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական և սահմանադրական կարգի պահպանության ու ահաբեկչության դեմ պայքարի գլխավոր վարչությունների ծառայողների իրականացրած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարութային գործողությունների արդյունքում բացահայտվել է նախնական համաձայնությամբ խմբի կազմում ահաբեկչության նախապատրաստություն կատարելու դեպք։ Այսպես, նախաքննության ընթացքում կատարված ապացուցողական և վարութային այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ ԱՄՆ, ՍՄ-ի, ԷՑ-ի, ՎՕ-ի, ԿՍ-ի և քննությամբ դեռևս ինքնությունները չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում գործիքներ, միջոցներ ձեռք բերելու, դրանք հարմարեցնելու և դիտավորությամբ այլ պայման ստեղծելու եղանակով 2023 թվականի ընթացքում նախապատրաստել են կատարել պայթյուն և այլ հանրավտանգ արարք, ինչպես նաև զավթել և պահել Հայաստանի Հանրապետության պետական նշանակության և այլ շինություններ զուգորդված քաղաքացիական անձին կյանքից զրկելու, ենթադրյալ խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու և այլ ծանր հետևանք առաջացնելու վտանգով, որի նպատակն է եղել հանրային իշխանության մարմինների գործունեությունը կազմալուծելը, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներով չեն կարողացել սկսել դիտավորության մեջ ընդգրկված հանցանքի օբյեկտիվ կողմի կատարումը, քանի որ հանցանքը բացահայտվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից։ Հալո, դերը տամնայի թողինքը ու բանանեմ սկսենք անելը։ Սպոնսորներ ունենք շատ։ Խաշո։ Դուել ունեն սպոնսորներ։ Դերը պետցվե գարգանիզացան հետո։ Դերը դինդի մոտիկ մարդիկ են, էլի, որոնք որ նրանգամի սպոնսոր կարմ են, Ամերիկայից էլ, Ռուսաստանից էլ։ Բա դե լա թողանին գրուպա հավաքինք բենը։ Մի բան ունենք, չենք հավաքել, հա, Կարենին էլ պետք ասել, որ հավաքի, մենք էլ հավաքենք, ոչ մարդիկ չէ։ Ես էնա նաղբը մին հոգի նաղբը մեն այդ ճարը, դես ասը զանգտամը այդ էլ խոշին։ Հա, այդ բա Ուկրաինայից եկածներին էլ հավաքանգերի։ Մեքենան այդ, որ ասում ես, շամալոտը մեքենան։ Դա, դրոնը։ Արագություն ինչքան ա բացում։ Օ, հեսա ասեմ, Կրեյսերսկը սկորես 100 չի ասնում, 80 կիլոմետր ժամ։ Բա այդի չէ գրաֆը։ Ինքը պուճուր այսենց բանա։ Հա։ Աստա հերինակը, ուտիտը։ Ինչքան վրեն բան կարատանի։ Իրա վրա կարումատանի մի հատ մինա 60 մոց։ Չէ, շաշկիկ։ Շաշկիկ չէ ինքն։ Շաշկիկ չէ։ Նախատեսացա, որ տանի մի հատ մինա, 60 մոց մինա մի հատ, տանում վերևից շպրտումա վրեն։ Հա, 60 մոց մինա։ Բայց հաշվի առնելու։ Եթե փոփոխություն անեն, հա, այսինքն դրոնիկըս պրոստը 60 մոց չի շպրտում վրեն։ Ինքը տոշնիա շատ։ Ինքը սենց սամելուպի պրինցիպով գալիս է արագություն տա, թողում ես այդ բանը, պատկերացրեք 80-ից 60 մոց մինա մտնում է։ Էդ ինդիպետ չէ, ասենք, մեքենան գնում է, մեքենայի տակ մտցնել։ Տակ? Հա, էդի դրամը չի նախատեսվում։ Ռազովի չի մերը, ինքը գնում գցում հետա գալի։ Հա, դրամը։ Ինքը վերևից գնում թխում է վրան։ Գցում ես էլի հետա։ Ռազովի մերը կարելի է ասել։ Ես ուրիշ բան եմ մտածում։ Ես… Չէ, ես գիտեմ այս տարածքը շատ լավ, հոյակապ։ Այս համալիրն է, ու այս երկու բլուրը տենում ես, դեմ էստեղ խաշմերու կա, այստեղ ոստիկանական պոստա, ստեմ մի հատ բլուրա, ու այս բլուրը ավելի մեծ է, իմ ասաց է նա, որ եթե ես հլնի, ինքը շատ լավ տեղա, ոստիկանալը դժվար է, ու հրոմի այդվը, այսի, քոննա արդեն։ Դու համես ես տիրախավորում, այս է ուներ ուս պահանում։ Քրեական վարույթի շրջանակներում ձերկ բերված բավարար փաստական տվյալների հիման վրա հանցավոր խմբի 5 անդամների նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հարուցվել են հանրային քրեական հետապնդումներ, ներկայացվել են մեղադրանքներ, վերջիններիս նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Միևնույն ժամանակ խուզարկություններ են կատարվել հանցավոր խմբի անդամների բնակության հասցեներում, դրանց կից շինություններում, առանձին հավաքատեղիներում, որոնց արդյունքում հայտնաբերվել են հրազեն, ռազմամթերք, մեկ հատ ազդանշանային պայթուցիկ սարք, մեկ հատ ազդանշանային հրթիռի արձակման սարք երկու գլխիկով, մեկ հատ թռչող սարք և վերջինիս ենթադրյալ ամրացվող երկու հատ մեծ ու փոքր գազաբալոն ճնշաչափիչով, երկու հատ փայտե կոթով ծակող գործիք, ռազմամթերքի բեկորներով լի տարրա, զրահաբաճկոն, զինվորական հագուստներ, նշանառության սարք, ձեռնաշխտան
ներդրումներ, հեռահաղորդակցության սարքեր, տեսահսկման սարքեր, համակարգիչներ, բջջային հեռախոսներ, էլեկտրոնային կրիչներ, շուրջ 1 տասնյակ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության կապի օպերատորների փակ տուփերով չօգտագործված հեռախոսակարտեր, արևային մարտկոց, տարբեր գրառումներ պարունակող նոթատետրեր, ահաբեկչություն իրականացնելու համար նախապատրաստական գործողություններ կատարելու վերաբերյալ բացահայտ, ինչպես նաև քողարկված բովանդակությամբ գրառումներ պարունակող փաստաթղթեր և այլն։ Խուզարկությունների արդյունքում հայտնաբերված գրառումների և այլ նյութերի ուսումնասիրությամբ պարզվել է, որ նախապատրաստվող ահաբեկչական գործողությունը կրել է հյուսիսային տերևաթափ անվանումը, որի հաջող իրականացման և այնուհետև ահաբեկչական գործողություններին ավելի լայն զանգվածների ներգրավելու դիտավորությամբ նախապես ծրագրվել է ստեղծել ուկրաինական, մոլդովական տելեգրամի անալիքներ ազգային փրկության ապստամբություն անվանումներով, ահաբեկչական գործողությունները սկսելու նախորդ օրը գիշերային ժամերից սկսած ակտիվացնել տելեգրամի անալիքները և ակտիվիստներին։ Հանցավոր գործունեության հաջող իրականացման համար ծրագրվել է նաև նախապես ձեռք բերել առաջին բուժօգնության պարագաներ, ինչպես նաև հանցավոր խմբի անդամների ընտանիքները դուրս բերել Վրաստան։ Մանրակրկիտ պլանավորվել է շինություններ զավթելու համար գրոհելու, նահանջելու և դարանակալելու գործողությունները, նախատեսվել հարձակման վայրերում թողնել նախապես մշակված սիմվոլներ, կանխորոշվել են ստատիկ օբյեկտների տեղակայումներ, ինչպես նաև հանցավոր գործունեությունն ավարտին հասցնելու համար այլ գործողությունների իրականացման հերթականությունը, ընթացակարգը, անձանց ներգրավման համար թռուցիկների տարածման և այլ գործողությունները։ Նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են վարութային գործողություններ և օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի ամբողջական հանգամանքները, հանցավոր խմբի կազմում ներգրավված անձանց ողջ շրջանակը պարզելու, նրանց նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Միաժամանակ հայտնվում է, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանելու սահմանադրական կարգի հիմունքների և պետության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների կանխման, խափանման և դրանց բացահայտման ուղղությամբ հասարակության լայն շերտերին կոչ անելով դրսևորել բացառապես իրավահպատակ վարքագիծ։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։